Առաջինի եթերում օրվա իրադարձություններ լուսաբանելու գլխավոր ժամն է, ես Արտյոմ Կարապետյանն եմ, բարի երեկո, թողարկում ամբովանդակությունը նախակիրճ։ Երկօրյա աշխատանքային այցով Երևանում է Ռուսաստանի արտգործնախարարը, հայտնի է Լավրովի այցի օրակարգը։ Հավազակապետական հեղափոխությունը կձախողվի, Նիկոլ Փաշինյանը կառավարություն ազգային ժողով հարցուպատասխանին անդրադարձել է առաջին նախագահի հայտարարությանը։ Պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել պատվաստման կարևորությունը եւ անհրաժեշտությունը։ Պատրաստել ենք, այսպես ասած, կանաչ անձնագրերի էլեկտրոնային պլատֆորմը։ Փաշինյանը խորհրդակցություն է անցկացրել առողջապահության նախարարությունում։ Դրմփակ եւ 4 ժամ ազգային ժողովը լսել է ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ անձնաժողովի զեկույցը։ Զեկույցի դրվագները արդեն ունենալու են շարունակություն տարբեր մարմինների կողմից։ Քվեարկություն։ Համաներում պարտադիր զինծառայությունից խուսափած եւ արտասահմանում բնակվող քաղաքացիների համար ուն վրա չի տարածվի առաջին ընթերցման ընդունված օրինագիծը։ Նախագահության ընթացքում իրականացվել են մի շարք հարցաքննություններ։ Արցախի նախագահը հարցաքննվել է սահմանադրական կարգի տապալման քրգործով, ելովքեր են հարցաքննվել։ Եվ սկսենք, Նիկոլ Փաշինյանն այսօր դարձյալ խոսել է պատերազմի բանակցային գործընթացի մասին, անդրադարձել Սերժ Սարգսյանի հայտարարություններին եւ պատերազմը հրարելու իշխանության ուղված մեղադրանքներին, մասնավորապես թե բանակցային անցյալում ինչ պայմանավորվածություններ ու ձախողումներ են եղել, ինչ կարող էր փոխել Արցախում բանակցային փաթեթով ենթադրվող հանրաքվեն այն դեպքում, երբ ըստ Փաշինյանի մի շարք կարևոր մանրամասներ հստակեցված չեն եղել եւ թե ինչ է արել այս իշխանությունը պատերազմին պատրաստ լինելու համար։ Փաշինյանն անդրադարձել է նաև հետ պատերազմյան պայմանավորվածություններում հնարավոր շրջադարձներին, այս համատեքստում կարևորել մեր արտաքին անվտանգության ապահովման ոլորտում հայ-ռուսական ռազմական գործակցության ներուժը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի պնդմամբ պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանը պատրաստ էր Ադրբեջանին զիջել ոչ միայն 7 շրջանը, այլ նաև Ղարաբաղի կեսը, սակայն Բաքուն կրկին ասում էր ոչ։ Փաշինյանը ներկայացրեց իր պնդման հիմնավորումը։ Երբ որ Սերժ Սարգսյանը օգտագործում է բնակիչ եզրույթը, արդյոք կարող են եզրակացնել, որ նաև լղի մի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ենթադրվող հանրաքվեին։ Ինձ զարմացրեց, որ հանրապետականները էլի արձագանքեցին, ասցին, դե խորհրդային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները, այսինքն ֆիքսեցինք սա։ Ըստ վարչապետի պաշտոնակատարի երկու սկզբունքային հարց սակայն կա։ Առաջինը, խորհրդային միության տարիներին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40,000 ադրբեջանցի։ Երբ այդ բնակչությունը, ինչպես Փաշինյանը ասաց, Սերժ Սարգսյանի եւ հանրապետականի հիշատակած հանրաքվեով ստանում է բնակչի կարգավիճակ, հարց է առաջանում, նրանք որտեղ պետք է բնակվեին։ Այդ որ ես ասում եմ, Շուշիի հարց միշտ եղել է։ Իրանք ասում են, չի եղել, ես դες ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք, ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասածների վրա, որ չստացվի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիքներ եմ բացում։ Այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար, երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Փաշինյանի պնդմամբ հանրաքվեի հետ կապված մի շարք մանրամասներ որոշված չեն եղել։ Ադրբեջանի մեկնաբանությունն այն է, որ այդ հանրաքվեն պետքա տեղի ունենար ամբողջ Ադրբեջան տարածքում։ Հաջորդ հարցը, արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր, թե ով է ձևակերպելու ի վերջո հանրաքվեի դրվող հարցը։ Ոչ։ Բայց եթե նույնիսկ այս ամենը ընդունենք որպես այնպիսին ընդունելի, արձանագրենք մի բան, որ նույնիսկ այս տարբերակին Ադրբեջանը ասել է ոչ։ Հակադարձելով պատերազմը հրահարելու իշխանությանը ուղղված մեղադրանքներին, Նիկոլ Փաշինյանը նաև պնդեց. այս պատմությունը սկսվել է 1998 թվականին, երբ Ղարաբաղը դուրս է մնացել բանակցային գործընթացից։ Դեկեք, պարզենք, ով է դավաճանը,
Դե եկեք պարզենք ով է կապիտուլյանտը, դե եկեք պարզենք ով է հողատուն։ Ես ասում եմ դուք եք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դավաճան եք, կապիտուլյանտ եք, հողատու եք։ Մենք պայքարել ենք ձեր դավաճանության դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր դավաճանությունը շարունակել եք։ Մենք պայքարել ենք ձեր հողատու լինելու դեմ, բայց դուք պատերազմի օրերին էլ ձեր հողատու էությամբ շարունակել եք ձեր գործունեությունը։ Մենք պայքարել ենք ձեր գրած կապիտուլյացիայի դեմ, բայց դուք ամեն ինչ արել եք հանուն կապիտուլյացիայի։ Մենակ եմ, որ ձեր Վարչապետի թեկնածուն ասում էր, զանգում էին գեներալներին, ասում էին, կարա, ձեր թշնամինը տեղ չի, ձեր թշնամին ստեղ է։ Ստեղ ուներ Ադրբեջանը թշնամին եւ դուք ունեիք թշնամի։ Վարչապետի պաշտոնակատարը կրկին հիշեցրեց բանակցային գործընթացի հետ կապված Սերժ Սարգսյանի նախկին հայտարարությունները։ Սերժ Սարգսյանը ասում է, որ ինքը պատրաստ էր ստորագրել այդ թուղթը։ Եվ ես ձեզ ասում եմ, մեր հարց ու պատասխանի արդյունքում ի՞նչ պարզվեց։ Պարզվեց, որ այդ թղթով ոչ միայն 7 շրջաններն էր հանձնվում, այլև Լեռնային Ղարաբաղի կեսը ադրբեջանցի բնակիչների բերումով։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, նախկին իշխանությունը չի պատրաստվել պատերազմի, հանրությանն էլ պատերազմի վախ է ներշնչել։ Ձեր բադեն-բադենների համար դուք ծախել եք Հայաստանը, դուք ծախել եք Ղարաբաղը, եւ դուք դրա համար կրելու եք պատասխանատվություն։ Հայկական կողմը պատերազմին պատրաստվելու հնարավորություն եւ ժամանակ ունեցել է։ Այս հարցին վարչապետի պաշտոնակատարը պատասխանեց փաստերով։ Մանրամասը ներկայացրեց այն բարեփոխումները, որոնք իրականացվել են բանակում վերջին 2 տարում, սննդից մինչև սպառազինության համալրում։ Այո, սու 30 երկ ժամանակակից զենք առնելով մենք հրահարել ենք պատերազմը։ Նախորդ իշխանությունը գիտեք ոնց է կառավարել պատերազմի ռիսկը։ Ամեն ինչ արելա, որ տեսանելիորեն բանակը փլվի, որ ասեն, այխե ենք այսօր հարձակվում, վաղ կհարձակվենք։ Որովհետև մենք ինչքան գնում ա զարգանում, մենք ինչքան իրանք գնում ա բան են անում։ 80-ականների զենքը քանի գնում ա, այնքան ավելի 80-ականների ա դառնում, չէ՞։ Զենքի, զինամթերքի, հրաձգային զենքեր եւ մերձամարտի միջոցներ 1.8 անգամ աճը 18-ից 20 թվականները, հրետանային միջոցներ 7.3 անգամ, անգամ 7.3 անգամ, դուք պատկերացնում եք, ինչ թվի մասին ենք խոսում, օպտիկական սարքեր եւ սարքավորումներ 3.5 անգամ, ավտոմոբիլային տեխնիկա, պարոն Ասլանյանը իր ելույթում ավտոմոբիլային տեխնիկային անդրադարձել էր 2016 թվի 2.3 անգամ, ինքնաթիռային եւ կոպտեր տեսակի ԱԹՍ-ներ 6.8 անգամ, տեսադիտարկման սարքեր 2 անգամ, անգամ, խնդրում եմ, ոչ թե տոկոս, այլ անգամ։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ նաև տարածաշրջանում ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, շեշտելով, որ Ադրբեջանը կփորձի իր ապակայունացնող դիրքորոշմամբ անել ամեն ինչ, որ դա տեղի չունենա։ Հաստատության մի քանի անգամ առիթ ունեցել եմ խոսել այդ մասին, առաջինը երկաթուղային կապով կապված, որը իր հետ շղթայական կբերի մեր հանքահումքային ռեսուրսների ավելի արդյունավետ օգտագործման, մասնավորապես պղնձաձուլարանի եւ հետագա վերամշակման գործընթացի կազմակերպման։ Վարչապետի պաշտոնակատարը ընդգծեց, իշխանության ռազմավարական ուղղությունը Հայաստանի արտաքին անվտանգության ապահովումն է, որում անկյունաքարային նշանակություն ունի հայ-ռուսական համատեղ զորախումբը եւ հակաօթային պաշտպանության համակարգը։ Որպես շարունակություն այս պրոցեսի, մենք պետք է լրջորեն վերափոխենք մեր բանակը եւ ռազմավարական հեռանկարում ունենանք պրոֆեսիոնալ բանակ, ուշադրություն դարձրեք, ոչ թե պայմանագրային, այլ պրոֆեսիոնալ, որովհետև մեր փորձը ցույց տվեց, որ դրանք բացարձակապես տարբեր բաներ են։ Հաջորդ խնդիրը, որը մենք ռազմավարական մեր առաջ դնում ենք, ժողովրդագրական վիճակի էական փոփոխություն։ Հաշվեքննիչ պալատի զեկույցում սոցապնախարարությանը վերաբերող կոռուպցիոն տվյալներ կան։ Լուսավոր Հայաստանից Արմեն Եղիազարյանը պնդեց, խոսքը մեծ գումարների մասինն է եւ խնդրեց բացատրել, ինչպես է ստացվել, որ Փաշինյանի թիմակցի օրոք նման բան է տեղի ունեցել։ Հանուն արդարամտության
ուզում եմ հետևյալը ընդգծել, որ օրինակ ես տեղյակ եմ, որ վերջերս էլ մի քրեական գործ էր հարուցվել այն փաստի առիթով, թե ինչպես Երևանի ավագանու ընդդիմադիր խմբակցության ուրեմն պատկանող ավտոմեքենայի հետ կապված չարաշահումներ էին տեղի ունեցել, աշխատավարձներ էին դուրս գրվել տարբեր մարդկանց վրա, և նաև մամուլում հրապարակումներ եղան, թե ինչպես մի ընդդիմադիր խմբակցության ղեկավար պետական բյուջեից, որպես Երևանում բնակարան չունեցող պատգամավոր ազգային ժողովից գումարներ էր ստացել և ըստ էության իր ընտանիքին պատկանող բնակարանի հիպոտեկային վարկներ փակել։ Ես ցավում եմ, որ մեր իրավապահ մարմինները երբեմն անտեղի ներողամտություն են ցուցաբերում որոշ իրավախախտերի նկատմամբ, և երևի թե ես համաձայն եմ ձեզ հետ, կոռուպցիա և չարաշահումների բոլոր դեպքերը պետք է պատշաճ ձևով քննեն, իսկ ձեր նշած դեպքերը ես էլ եմ ասում, ողջունում եմ հաշվեքննիչ պալատի բացահայտումները, և հույս ունեմ, որ դուք էլ կհետևեք, որ արվի պատշաճ քննություն և բոլոր մեղավորները ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Ընդդիմադիր խմբակցության մեկ այլ պատգամավոր էլ բարձրաձայնեց իրենց թիմակիցների նկատմամբ իրավապահների իրականացրած գործողությունների մասին։ Մեզ հանդիպած քաղաքացիներին զանգահարում է ԱԱԾ-ն մեզանից, հետո հարցնելու, թե ինչու ենք մենք իրենց այցելել։ Մեր ակտիվիստների ընդհուպ մինչև ընտանիքի անդամներին, որոնք որևէ կերպ առնչվում են պետական որևէ կառույցի հետ, սպառնում են աշխատանքից հեռացնել։ Նույնիսկ եթե մենք նմանատիպ բռնատիրական իշխանություն լինեինք և նմանատիպ մեթոդներ կիրառելու լինեինք, ձեր դեպքում դա ուղղակի անիմաստ կլիներ կիրառել, որովհետև իրականում որևէ, ինչպես ասեմ, իրատեսական գնահատականը ձեր գործողությունների, ձեր ուժի, ձեր քաղաքական կշռի ուղղակի նմանատիպ մեթոդ կիրառելու իմաստ չունի։ Այսինքն մենք նախ ի բնե նման բան չենք անում, բայց եթե նույնիսկ այդպիսին լինեինք, ձեր դեպքում տենց բան ուղղակի անիմաստ կլիներ անել, կներեք։ Տիգրան Ավինյանը հավելեց, իրենց թիմին գնահատական կտա ժողովուրդը հունիսի 20-ի ընտրություններում։ Շողի Գալստյան, Լուրեր։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատարը կառավարություն ազգային ժողով հարցու պատասխանի ժամանակ անդրադարձել է Սյունիքի մարզի Արավուս համայնքում հովվի և ադրբեջանցի զինվորականի միջադեպին։ Վաղար Շաքարությունյանը մանրամասնել է. «Մեր հովիվը շատ է մոտեցել դիրքերին»։ Նախարարի պաշտոնակատարը վստահեցրել է. Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանն ամբողջությամբ պահպանվում է, իսկ դիրքերի հետ կապված հարցերը կլուծվեն դեմարկացիայի ժամանակ։ Սահմանը, որի 1500 կիլոմետրը միջադեպերը լինում են Երևանում, Իջևանում, Նոյեմբերյանում։ Իհարկե, ես որպեսի բացառել դա Ա, դա համապատասխան մարմինները պետք է իրազեկեն քաղաքացիներին, աշխատանք տանեն, որ այս դիրքերին պետք չի մոտենալ, նույն միջադեպերը լինում է իրանց հետ, երբ կարող է ավելի շատ։ Սա բնական շփման գծի կյանքն է, որը գնում է, դա եղել է այս 30 տարվա ընթացքում, կլինի Ղարաբաղում, թե այստեղ, ամենակարևորը, որ այստեղ չկան միջադեպեր, որոնք բերում են զոհերի կամ վիրավորներին։ Այսա լուրջ խնդիրը, որ կարելի այսօր ասել այս պահին լուծված է։ ԵԱՀԿ Մինսկի խումբը ցույց է տալիս վերակենդանացման նշաններ։ Համանախագահությունը ունի միջազգային մանդատ ստեղծել բանակցային կարգավորման համար միջավայր։ Ազգային ժողովում պատգամավորների հետ հարցու պատասխանին հայտարարել է արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը։ Արտաքին գերատեսչության ղեկավարը հույս ունի, որ համանախագահությունն ուժեղ կլինի և ոչ թե կհետևի գործընթացներին, այլ կղեկավարի դրանք։ Վստահ եմ, դուք հետևել եք, որ Ադրբեջանի ղեկավարությունը երկար ժամանակ պնդում էր, որ այլևս խոսք չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին, որ հարցը լուծված է և պետք է հիմա ծերտենք էլ և սկսենք նոր շրջան Հարավային Կովկասում։ Եվ վստահաբար դուք հետևել եք, որ և Մինսկի խմբի համանախագահները, և տարբեր երկրների առաջնորդները, և միջազգային մի շարք կազմակերպությունները շատ հստակ արտահայտվել են, որ խնդիրը լուծված չէ։ Եվ նաև հուսով եմ, դուք հետևել եք, որ ադրբեջանական կողմը սկսել է ընդունել այս իրականությունը։
Երկորի աշխատանքային այցով Երևան է ժամանել Ռուսաստանի արտգործնախարարը։ Սերգեյ Լավրովին Զվարթնոց օդանավակայանում դիմավորել է Հայաստանի արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը։ Վաղը արտգործնախարարությունում սպասվում է Լավրովի և Այվազյանի հանդիպումը, որից հետո նախատեսված է հանդիպում Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանը Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին առաջարկել է միավորվել և խորհրդարանի արտահերթ ընտրությանը մասնակցել ազգային համաձայնության դաշինքով մեկ ընդհանուր ցուցակով։ Այս մասին այսօր հայտարարություն է տարածել Տեր-Պետրոսյանը։ Ըստ նրա, Սերժ Սարգսյանը դիրքորոշում չի հայտնել, իսկ Ռոբերտ Քոչարյանն անմիջապես մերժել է։ Այսօր առաջին նախագահ հրապարակավ կրկնել է առաջարկը և համոզմունք հայտնել, որ հասարակական ճնշման պարագայում դա միանգամայն իրականանալի ծրագիր է, որը նրա որակմամբ նոր աղետներից խուսափելու միակ ելքն է։ Ազգային ժողովում Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությանն արձագանքել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի պաշտոնակատարը Տեր-Պետրոսյանի այս փորձը ավազակապետական հեղափոխություն է որակել ու պնդել, որ այն կձախողվի։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր քաղաքական ընդդիմադիր քաղաքական գործունեության ընթացքում երկու անգամ փորձել է անել պատկերավոր ասած իշխանապողություն կամ հեղափոխություն։ Մեկ եղել է 2008 թվականի ժողովրդական կամ ժողովրդավարական հեղափոխությունը, որը չի ստացվել, ձեզ հայտնի կամ գուցե նաև անհայտ, մեզ անհայտ հիմա կարող է պարզվի միջև հիմա պատճառներով։ Երկրորդը եղել է բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որի ճակատագիրը բոլորս գիտենք, թերևս պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել և այս անգամ անել ավազակապետական հեղափոխություն։ Ես ուրիշ իմ կարգավիճակի բերումով մի երկու տերմին էլ կա, հիմա ուղղակի չեմ օգտագործում, բայց կռահեցիք ավազակապետականի շարունակությունը։ Գիտեք, ես հիմա անկեղծ ասած ինչ մտածեցի, որ մարդիկ կային, որ 1997-98 թվականներից ասում էին, պնդում էին, որ ասում են, այս թատրոնը, այս խաղը, այս քաղաքական պրոցեսները եւ այլն եւ այլն։ Եվ հիմա այս խոսակցությունները ենթադրում եմ ավելի կակտիվանան եւ այդպես պնդող մարդիկ կասեն նաեւ իմ և ոչ միայն իմ երեսով կտանք, ասեն տեսակ, բա որ այն ժամանակ ասում էինք, այս ամեն ինչը թատրոնա, իզուր գնացիք այդ ամեն ինչի մեջ մտակ, և այլն, և այդպես շարունակ։ Պաստորեն միակ բանը, որ քաղաքական գործունեության ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանին մեծ ճշգրտությամբ հաջողվել է նախկինում, Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի իշխանության բերելն է և իշխանության պահելն է, որը պաստորեն ոմանց ձեզ հայտնի և դահլիճում ներկա, և ոչ միայն դահլիճում ներկա մարդկան ջանքերով խափանվել է։ Պաստորեն 2008 թվականի մարտի 1-ը սկզբունքային տարաձայնություն է, և կարող եմ հաջողություն մաղթել մեր ժողովրդին և վստահություն հայտնել ձեզ բոլորիդ, որ ավազակապետական հեղափոխությունը չի ստացվի։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ Ռոբերտ Քոչարյանը կրկին մերժել է Լևոն Տեր-Պետրոսյանի միասին ընտրության գնալու առաջարկը։ Քոչարյանի գրասենյակի ղեկավարը հայտարարել է, որ ոչ հրապարակային հանդիպումների մանրամասների միակողմանի բացահայտմանը իրենք դեմ են և կորեկտ չեն համարում։ Ըստ Վիկտոր Սողոմոնյանի, Տեր-Պետրոսյանը խեղաթյուրել է մանրամասները։ Մարտի 25-ին տեղի ունեցած Հայաստանի և Արցախի նախկին նախագահների հանդիպմանը միասնական ցուցակով ընտրություններին մասնակցելու հարց չի քննարկվել, քանի որ Ռոբերտ Քոչարյանը մինչև հանդիպում արդեն մերժել էր առաջարկը։ Ապրիլյան պատերազմի հանգամանքներն ամբողջությամբ չեն հրապարակվի, դրանք հասանելի կլինեն միայն գաղտնի փաստաթղթերի հետ աշխատելու իրավասություն ունեցող պաշտոնյաներին, որոշ մանրամասներ, այնուամենայնիվ, ժամանակի ընթացքում հասանելի կլինեն նաև հանրությանը։ Քարորիայի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցն այսօր դրմփակ քննարկվել է խորհրդարանում։ Քննարկումից հետո ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն անդրադարձել է փաստաթղթի բովանդակային սպասելիքներից, թե որքանով այն կարող է լույս ծպրել պատերազմի ձախողումների խորքային պատճառների վրա։
Խորհրդարանը դռնփակ շուրջ 4 ժամ քննարկեց ապրիլյան հանգամանքներն ուսումնասիրող քնի չանձնաժողովի զեկույցը։ Փաստերին կարող են ծանոթանալ միայն գաղտնի փաստաթղթերին հասանելիության իրավասություն ունեցողները։ Հիմքում փաստերն են ձայնագրությունները։ Սկսած այն ժամանակվա քաղաքական ղեկավարների ձայնագրությունները, նախագահ, վարչապետ, Արցախի պաշտպանության բանակ, Հայաստանի պաշտպանության նախարար, ձորքերի հրամանատարը եւ այլն։ Հանձնաժողովը շարժվում է պետական գաղտնիքի մասին օրենքի պահանջով։ Ժամանակի ընթացքում զեկույցի շատ դրվագներ գաղտնիությունից դուրս գալով հասարակությանը կդառնան հասանելի։ Ուսումնասիրված փաստերը ծավալուն են, առանձին անդրադարձներ են սպառազինության, հետախուզության, քաղաքական որոշումների վերաբերյալ։ Զեկույցը արդեն իրականություն է, եւ զեկույցի դրվագները արդեն ունենալու են շարունակություն տարբեր մարմինների կողմից։ Տրվեն նաև եթե անհրաժեշտ է քրեա իրավական գնահատական։ Գաղտնի զեկույցի վերաբերյալ Լուսավոր Հայաստանի ղեկավարը մեկնաբանություններ չի կատարի։ Մարուկյանի գնահատմամբ հանձնաժողովը հսկայական աշխատանք է կատարել։ Պատերազմի խորքային պատճառները պարզ են միայն գաղտնիքի հետ առնչվելու իրավասություն ունեցող անձանց։ Էդմոն Մարուկյանը այնուամենայնիվ կարծում է զեկույցն ունի թերություններ։ Իրապես մեծ աշխատանք է կատարվել։ Զեկույցը ունի որոշակի թերություններ, դրա մասին խոսեցի ես բնականաբար փակ ռեժիմով։ Կարող եմ ասել հետևյալը, մի օրինակ կարող եմ բերել, որ եթե այսօրվա գլխավոր շտաբի պետը այդ մեղավորներից է, իսկ նա ըստ ձեկույցի այդ մեղավորներից է, եւ նաեւ ըստ պարոն Քոչյանի նախկին հարցազրույցների այդ մեղավորներից է, նա չպետքա լինել հիմա գլխավոր շտաբի պետ։ Բարգավաճ Հայաստանից Միքայել Մելքումյանը եւս կորեկտ չի համարում արամասներ բացահայտել գաղտնի զեկույցից, ասում է շատ դրվագների պատասխանները պարզ են, բայց հարցադրումներ կան։ Կային գործոններ, որ ներկայացվեցին, թե ինչ են ազդել այդ գործընթացների վրա, ինչ խնդիրներ ա եղել, մանրակրկիչ շատ բաներ ներկայացվեցին, բայց նաև հարցեր կան շատ։ Քնի չանձնաժողովը ստեղծվել էր 47 պատգամավորների պահանջով, իրավունքի ուժով։ Աշխատանքներին մասնակցել է նաև ընդդիմությունը։ Հանձնաժողով հրավիրվածներից միայն Յուրի Խաչատուրովն է հրաժարվել ներկայանալ եւ պատասխանել հարցերին, որը 2016-ին գլխավոր շտաբի պետն էր։ Անդրանիկ Քոչարյանը կարծում է, Խաչատուրովին պետք է համապատասխան մարմինները հարցակնեն։ Խաչատուրովի չգալով ի՞նչ հարցի պատասխան չեք ստացել։ Ի՞նչ ա խոսել Մոսկվայում, ի՞նչ հարցի պատասխան։ Ի՞նչ պիտի հարցնեն։ Բայց ես չգիտեմ, պիտի հարցնեն, չէ՞։ Սերժ Սարգսյանն է եկել, Սերժ Սարգսյանն է։ Սերժ Սարգսյանը ասում է, ես այդքան տեղյակ չեմ։ Կարծոք կապ ապրիլյանի եւ 44-օրյա պատերազմի միջև։ Ապրիլյան պատերազմը ավարտվեց հաղթանակով, թե պարտությամբ։ Անդրանիկ Քոչարյանը հիշեցրեց Սերժ Սարգսյանի խոսքերը. «Ես հաղթել եմ Ալիևին», բայց ի՞նչ հաղթանակի մասին է խոսքը, եթե Ադրբեջանը ունի 94-ի զինադադարի պայմանագրի դեմարկացիոն գծի խախտում հոգու տիրեն։ Հիմա մենք հաղթել ենք, թե՞ չէ։ Այն դիրքերը, որոնց ուղղությամբ ինքը օգտագործել է գործողություններ, ինքը դիրքերի առավելությունները պահել է 20 դիրք։ 94-ի երրակողմ Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան զինադադարը խախտվել է։ Քոչարյանն ասում է, հարցը առաջանում. ինչու 2016-ին ստացվեց շուտ դադարեցնել պատերազմը, հիմա ոչ։ Հարցի պատասխանը հնարավորության դեպքում քնի չանձնաժողովը կգտնի։ Վահե Դավթյան, Լուրեր։ Խորհրդարանը այսօր առաջին ընթերցմամբ ընդունել է զինծառայությունից խուսափած անձանց նկատմամբ համաներում հայտարարելու նախագիծը։ Փաստաթուղթը քննարկվել է նաև երկրորդ ընթերցմամբ և վաղն առավոտյան կդրվի քվեարկության։ Փաթեթը նախատեսում է համաներում կիրառել մինչև 2020 թվականի սեպտեմբերի 26-ը ներառյալ 27 տարին լրացած շարքային և 35 տարին լրացած պայեստազորի սպայակազմերում ընդգրկվածների համար։ Խորհրդարանն առավոտյան 85 կողմ ձայնով ու առաջին ընթերցմամբ ընդունեց պարտադիր զինծառայությունից խուսափած քաղաքացիներին համաներում շնորհելու նախագիծը։ Դրանից հետո Փաթեթն անմիջապես մտավ գլխադասային հանձնաժողով ու արդեն օրվա երկրորդ կեսին քննարկվեց երկրորդ ընթերցմամբ։ Երեկվադրությամբ օրենքի շահառուները 5433-ն են, վերջին տվյալները զեկուցեց արտահայտության փոխնախարարը, բացատրեց. համաներում կշնորհվի օրենքի ուժի մեջ մտնելու պահին 27 տարին լրացած շարքային և 35 տարին լրացած պահեստազոր սպայական կազմում ընդգրկված քաղաքացիներին, որոնք երկրում չեն, հետախուզման մեջ են։ Առաջարկող փոփոխություններից ստացվում է, որ համաներման շահառու են դառնալու ոչ միայն մինչև 2020 թվականի սեպտեմբերի 26-ը, այլև մինչև սույն օրենքի ուժի մեջ մտնելը 27 տարին պահեստազորի սպայերի դեպքում 35 տարին լրացած ժամկետային զինվորական կամ այլ ընտրանքային ծառայության հերթական զորակրչից խուսափած անձանց։ Բացառություններ սակայն կլինեն։ Օրենքը չի տարածվի 44-օրյա պատերազմի ընթացքում զորահավաքից խուսափածների նկատմամբ։ Իդեպ, հնարավոր 5433 շահառուների գերակշիռ մասի 5122-ի 27 տարին լրացել էր սեպտեմբերի 26-ի դրությամբ։ Խորհրդարանի պաշտպանական հանձնաժողովի նախագահի գնահատմամբ էլ օրենքը հնարավորություն է տալիս արական սեռի մեր քաղաքացիներին վերադառնալ հայրենիք, իրենց նպաստը բերել հետպատերազմյան Հայաստանի զարգացման գործում։ Անդրանիկ Քոչարյանը կոչ
չարեց չուշացնել ընդունումից հետո 7 ամսյա ժամկետում պատրաստել փաստաթղթերը, դիմել, համաներում ստանալ։ Ժամանակը պարապուրտի չտան և օր առաջ վերադառնան և օգտվեն այս հնարավորությունից։ Հանձնաժողը միաձայն երկրորդ ընթերցումից առաջ հանձնաժողի նիստում հաստատել է կառավարության այս նախաձեռնությունը, բոլոր առաջարկները, նաև ժամկետների առումով, և տեսակ, որ հաստատված արդեն նախագծում, ընդունման պահից, երբ որ ինքը կմտնի ուժի մեջ, հետ վերադարձողների քանակական տվյալները էապես մեծանում են։ Մեկ այլ նախագծով էլ կառավարությունն առաջարկում է փոխել փողերի լվացման ու ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքը։ Գլխավոր դրամատան փոխնախագահի խոսքով սա միջազգային չափանիշներին համապատասխանելուն ուղված քայլ է։ 5 տարին մեկ երկրներն այս ոլորտում գնահատում են միմյանց վարկանիշն ու տարեվերջին սպասվող հերթական գնահատման սանդղակումը Սներսես Երիցյանի հնարավորություն կա, որ Հայաստանը բարելավի դիրքերը։ Առաջարկվող տարբերակում փողերի լվացման ռիսկերի տեսանկյունից ընդլայնվելու է քաղաքական ազդեցություն ունեցող անձանց շրջանակը, նրանց ֆինանսական շրջանառության նկատմամբ առավել ուշադիր են լինելու։ Բովանդակային առումով լրացումները կարգավորում են հետևյալ հարաբերությունները։ Առաջինը սահմանվում է և ընդլայնվում է քաղաքական ազդեցություն ունեցող անձանց շրջանակը, ներառելով տեղական բարձրության պաշտոնատար անձանց, միջազգային կազմակերպություններում նշանակալից գործառույթներ իրականացնող անձանց, այդ թվում նրանց ընտանիքի անդամների կամ նրանց հետ սերտորեն փոխկապակցված անձանց հետ։ Ներսես Երիցյանը վստահեցրեց, բանկերը պատրաստ են սպասվող փոփոխությանը ծրագրային խնդիր չի առաջանա։ Նիստն ընդմիջվեց, վաղն արդեն օրենսդիրը կքվյարկի քննարկած նախագծերը, կլսի օմբուդսմենի ու գլխավոր դատախազի տարեկան զեկույցները։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Վարչապետի պաշտոնակատարն այսօր վերահաստատել է կանխատեսումը, կան հիմքեր մտածելու, որ առաջիկայում կորոնավիրուսի դեմ պատվաստված լինելը ճամփորդելու համար պարտադիր պայման կդառնա։ Առողջապահության նախարարությունում խորհրդակցության ժամանակ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ պատվաստման գործընթացը կարևոր է ոչ միայն Հայաստանից մեկնողների, այլև մեր երկիր այցելողների բնականոն հոսքն ապահովելու համար։ Անդրադարձ է եղել նաև առողջապահական մյուս կարևոր հարցերին, առողջապահական ենթակառուցվածքների զարգացում, բուժ սպասարկման որակի բարելավում, առողջ ապրելակերպի մոտիվացում և զինծառայողների ու նրանց ընտանիքների բուժօգնության պատշաճ կազմակերպում։ Զինված ուժերի մարտունակությունը բարձրացվում է ոչ միայն սպառազինության ձեռքբերմամբ, աշխատավարձերի բարձրացմամբ կամ սննդի նոր համակարգի ներդրմամբ, այլև սոցիալական ծրագրերի ակտիվ կիրառմամբ։ 2019-ին ներդրված պարտադիր զինծառայության անցած շարքային ու կրտսեր ենթասպայական կազմի ընտանիքի անդամներին պետության ֆինանսավորմամբ բուժօգնություն ցուցաբերելու ծրագիրը առողջապահականից բացի միտված է հենց բանակի մարտունակության բարձրացմանը։ Առողջապահության նախարարությունում խորհրդակցության ժամանակ արձանագրում է վարչապետ պետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Երբ որ զինվորը, այսպես ասած, ետ չի նայում, թե իր հիվանդ ծնողի առողջապահական կարիքները ինչպես պետք է հոգա կամ կհոգա արդյոք որևէ մեկը, դա փոխում է նաև հոգեբանական իրավիճակը, և այսօր այս շեշտադրումը անել շատ կարևոր է, որպեսզի, որովհետև շատ է խոսվում հասկանալի պատճառներով զինված ուժերի մարտունակության բարձրացման ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Անվճար են նաև մինչև 18 տարեկանների հիվանդանոցային ծառայությունները, հաջորդ ծրագրին է անդրադառնում Փաշինյանը։ Դեռևս 2018-ին արձանագրվել է, որ մինչև 18 տարեկան տղաների ճնշող մեծամասնությունը առողջական խնդիրներ ունի։ Այս ծրագիրը հենց այնպես չի ծնվել, կամ ասենք ճաշակի կամ ինչ-որ հանգամանքի բերումով չի ծնվել, և ճնշող մեծամասնություն ունեն առողջական խնդիրներ, և սա ուղղակի կարծում եմ, որ մեր ամենամեծ ձախողումներից մեկն է եղել մեր պետությամբ։ Պետ պատվերով բուժօգնություն տրամադրել ամենևին հարցի լուծում չէ, դա պայքար է հետևանքների դեմ։ Ըստ Փաշինյանի, ավելի խորքային լուծում է ֆիզիկական պատրաստվածությունը սկսած դպրոցական տարիքից, նաև ճիշտ սննդակարգի պահպանումը։ Կարևոր է նաև բուժհաստատությունների ենթակառուցվածքների կառուցումն ու նորոգումը։ Փաշինյանը մատնանշում է, վերջին շրջանում շահագործման հանձնված Արտաշատի, Սևանի բժշկական կենտրոնները, նաև Մարտունու բուժհաստատության նոր մասնաշենքի արդեն մեկնարկած աշխատանքները։ Եվս 6 բուժկենտրոնի նորոգման ու վերազինման աշխատանք մեկնարկել է այս տարի։
COVID-ի մասին. Վերջին շաբաթում կորոնավարակի թվերի նվազման միտում կանդգծում է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա առողջապահական համակարգը մեկ այլ խնդիր պետք է լուծի, ինչպես ավելացնել պատվաստման ծավալները։ Փաշինյանի պնդմամբ, բացի առողջապահականից, պատվաստումները նաև տնտեսական և քաղաքակրթական բաղադրիչ են պարունակում։ Պատվաստման բարձր ցուցանիշը երկիրը զբոսաշրջիկների համար գրավիչ ու ցանկալի է դարձնում։ Մենք հիմա կարող ենք արձանագրել, որ տուրիզմի ոլորտում որոշակի սկսել է թույլ աշխատություն նկատվել, և նաև ուզում եմ ընդգծել, որ կան բոլոր հիմքերը մտածելու, որ առաջիկայում ճամփորդելու համար պարտադիր պայման կդառնա կորոնավիրուսի դեմ պատվաստված լինելը։ Վարչապետի պաշտոնակատարը կանաչ անձնագրերի էլեկտրոնային պլատֆորմն է մատնանշում։ Քաղաքացիները, որոնք կպատվաստվեն, այդ փաստաթղթով կանաչ լույս կստանան ճամփորդելու համար։ Փաշինյանն ընդգծում է, գործընթացը պետք է համատարած լինի և միևնույն ժամանակ արձանագրում։ Այսօրվա ցուցանիշը բավարար չէ։ Ուրախ եմ արձանագրել, որ մեր պետական պաշտոնյաները բարձրաստիճան իրենք են օրինակ ցույց տալիս պատվաստման։ Ես ինքս էլ պատվաստվել եմ և կարող եմ ասել, որ պատվաստումից հետո ընդհանրապես ոչ մի ինքնազգացողության փոփոխություն չեմ ունեցել։ Քանի որ հիմա պատվաստանյութի պաշարը բավարար է, անվճար պատվաստվել կարող են ոչ միայն ռիսկի խմբում գտնվողները, այլև 18-ից բարձր յուրաքանչյուր քաղաքացի, արձանագրում է Փաշինյանը։ Եվ խոսում հակապատվաստման քարոշության մասին, տարածվող ահասարսուռ ապատեղեկատվությունը ըստ վարչապետի պաշտոնակատարի նաև քաղաքական ենթատեքստ ունի։ Խորհրդակցության մասնակիցներին Փաշինյանը հանձնարարեց դրա դեմ պայքարել օպերատիվ փաստարկված տեղեկություն տրամադրելով։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։ Covid-ի դեմ այսօր էլ պատվաստվել է ազգային ժողովի նախագահի տեղակալ Լենա Նազարյանը չինական Սինովակ ընկերության կորոնավակ պատվաստանյութով։ Այն նախատեսված է 50,000 անձի համար, Չինաստանի կառավարությունը օրերս տրամադրել է 100,000 դեղաչափ։ Կորոնավակը ցուցված է 18 և բարձր տարիքի ռիսկի խմբերի համար։ Այժմ օրվա թվերը հաստատվել է կորոնավիրուսով վարակման 493 նոր դեպք, 3,954 թեստից վարակվածների ընդհանուր թիվը հասել է 217,900-ի։ Առայսօր արվել է 1,909 թեստ կորոնավիրուսի հետևանքով, մահացել է 13 քաղաքացի, մահացածների թիվը 4,178 է։ Կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան նոր դեպք չի գրանցվել, նման դեպքերի թիվը 1,029 է։ Մեկ օրում առողջացածների թիվը 452 է, ընդհանուր առողջացածներինը 201,559, փաստացի բուժվողներինը 11,134։ Մյուս թեմաները, պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի մեղադրանքը վերաորակվել է։ Հատուկ հնչական ծառայությունից տեղեկացրել են, որ Հարությունյանն այժմ քրեական օրենսգրքի 300.1 հոդվացի փոխարեն որպես մեղադրյալ է ներգրավվել 309 հոդվացի 3-րդ մասով, այն է պաշտոնեական լիազորություններն անցնել է, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Մարտի 26-ին սահմանադրական դատարանը քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը ճանաչել է սահմանադրականությանը հակասող և անվավեր։ Այսօր համացանցում տարածված տեղեկությունները, թե իբր ադրբեջանցիներն ամբողջությամբ զբաղեցրել են Սև լճի տարածքը, ներթափանցելով նաև Սյունիքի մարզ, չի համապատասխանում իրականությանը։ Հերքում է տարածել Սյունիքի մարզպետարանը, նշելով, որ հայ-ադրբեջանական սահմանագիծն, ինչպես խորհրդային տարիներին, այժմ էլ անցնում է լճի տարածքով, և այս պահին յուրաքանչյուրը վերահսկում է իր հատվածը Սյունիքի մարզից, որևէ տարածք չի զիջվել։ Մարզպետարանից կապ են հաստատել նաև առաջին բանակային կորպուսի հրամանատար Ժիրայր Պողոսյանի հետ։ Գեներալ մայորի հավաստմամբ այս պահին ադրբեջանական կողմն անգամ դիրքեր չի տեղադրել իր հատվածում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը ողջունել է Ադրբեջանի կողմից 3 հայ զինծառայողի վերադարձը հայրենիք։ Էնթոնի Բլինքենը կողմերին կոչ է արել ամբողջությամբ և արագորեն ավարտել բոլոր բանտարկյալների, կալանավորվածների և աճյունների փոխանակման գործընթացը, պահպանել կալանավորվածների հանդեպ մարդասիրական վերաբերմունք ցուցաբերելու պարտավորությունը։ Արցախի նախագահ մի քանի օր առաջ հարցակննվել է սահմանադրական կարգի տապալմանը վերաբերող հոդվածով հարուցված քրեական գործով։ Նույն գործով հարցակննվել են մի շարք այլ պետական պաշտոնյաներ։ Քանի որ գործը դեռ նախաքննության փուլում է և պետական գաղտնիքի հետ է առնչվում, Արցախի դատախազությունից լրացուցիչ մանրամասներ չեն հայտնում։ Լուրերի թղթակցի հետ զրույցում միայն նշել են, որ գործը վերաբերում է 44-օրյա պատերազմի հանգամանքներին։
Արցախի գլխավոր դատախազությունում նախագահ Արայիկ Հարությունյան օրերս արձականվել է քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի առաջին մասով, այն է սահմանադրական կարգի տապալման հատկանիշներով հարուցված քրեական գործով։ Դատախազությունը հաղորդումը ստացել է առաջ Արցախ և Հայկի սերունդ հասարակական կազմակերպություններից։ Նախագահության ընթացքում իրականացվել են մի շարք հարցաքննություններ, 4 տասնյակից ավելի հարցաքնվել են ազգային ժողովի պատգամավորներ, հարցաքնվել է նաև Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նախատեսվում են նաև իրականացնել բազմաթիվ այլ քննչական գործողություններ, մասնավորապես հարցումներ են ուղարկվել տարբեր պետական գերատեսչություններ։ Հատուկ քննչական բաժնի պետի խոսքով առաջիկայում հարցաքննության կկանչվեն անվտանգության խորհրդի պատասխանատուները և պաշտպանության բանակի հրամանատարական կազմը։ Իրավական օգնության միջնորդություններ են ուղարկվելու Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության տարածքում քննչական և դատավարական գործողություններ իրականացնելու նպատակով։ Քանի որ գործը պետական գաղտնիք է պարունակում և նախաքննության փուլում է, քննչական խմբի ղեկավարն այլ տեղեկություններ չի տրամադրել։ Միայն ավելացրել է, գործն առնչվում է 44-օրյա պատերազմին, սահմանադրությամբ և օրենքներով ամրագրված Արցախի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանն ու անկախությանը։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։ Արջևում մեր թողարկման երկրորդ հատվածն է, այժմ ցանոթացեք թեմաներին, կվերադառնանք արագ և կշարունակենք։ Ծրագրից օգտվողների թիվն ավելանում է, գյուղապահովագրության ժամկետները երկարացվել են։ Կարտոֆիլի պայմանագրերի կնքման ժամկետը երկարացվել է մինչև մայիսի 15-ը։ Շինարարությունը մեկնարկել է Հայաստան համահայկական հիմնադրամը, Գյումրիում նոր թաղամաս է կառուցում։ Կառուցումը մեծ թափով ընթանում է։ Արցախյան պատերազմից տուժածների համար ծրագրավորման անվճար դասընթաց Տավուշում, ինչ անակնկալ է սպասվում լավագույն շրջանավարտներին։ Ռուսական արվեստի Երևանյան թանգարանից Տրետյակովյան պատկերասրա, առևանգված և Հայաստան վերադարձված գլուխգործոցը սկսում է ճամփորդությունը։ Տրետյակովյան պատկերասրա կազմակերպելու է լավագույն վերականգնված աշխատանքների ցուցահանդես։ Եվ տարիներ առաջ Էյդար Ալիևի արձանի վրա քաղաքական կարգախոսներ գրած ադրբեջանցի ակտիվիստին Ստամբուլում մահացած են գտել։ Մենք վերադարձանք և դուք դիտում եք Լուրերի գլխավոր թողարկումը, այժմ շարունակեմ։ Գյուղատնտեսական փորձնական ապահովագրությունը կարելի ասել պահանջված է դառնում։ Գյուղացիներն իրենք շահագրգիռ են, որ համակարգը ներդրվի։ Մինչև այդ նրանք դիմել են Էկոնոմիկայի նախարարություն որոշ մշակաբույսերի ապահովագրության ժամկետը երկարաձգելու խնդրանքով, նախարարությունն ընդառաջել է։ Փորձնական ծրագրով 11 մշակաբույս է ապահովագրված։ Կարտոֆիլ, ցորեն, գարի, վարսակ ցանողների համար գյուղատնտեսական ապահովագրության ժամկետները երկարաձգվել են։ Անբարենպաստ եղանակի պատճառով հատկապես հյուսիսային մարզերում գյուղացիները չեն հասցնում ցանկս կատարել, ինչի համար էլ ապահովագրության ժամկետների երկարաձգման խնդրանքով դիմել են մարզպետարաններին։ Էկոնոմիկայի նախարարությունը գյուղացիների առաջարկը չի մերժել։ Թորեն գարի և վարսակ մշակաբույսերի ապահովագրության կնքման վերջնաժամկետը կարկուտ և հրդեհ ռիսկից մայիսի 1-ի փոխարեն երկարաձգվել է մինչև մայիսի 20-ը, իսկ կարտոֆիլի պայմանագրերի կնքման ժամկետը երկարաձգվել է մինչև մայիսի 15-ը։ Արդեն երկրորդ տարին որոշ մշակաբույսեր փորձնական ապահովագրում են պետական աջակցության 50-60% սուբսիդավորման տարբերակով։ Փորձնական ապահովագրությունը կշարունակվի մինչև 2023 թվականը, այնուհետև արդյունքներն ամփոփելուց հետո կանցնեն հիմնական ապահովագրությանը։ Առաջին տարում կնքվել էր 1546 պայմանագիր 2500 հեկտարի համար, այս տարի մարտի տվյալով արդեն կնքվել է 2500 պայմանագիր, ապահովագրվել է 4000 հեկտար։ Երբ որ գյուղացին տեսնում է, որ վնասի գնահատողը նորմալ գնահատում է իրականացնում, արդեն իսկ վստահաբար իր հարևանին էլ է խորհուրդ տալիս, որ գնադիմի։ Փորձնական ապահովագրման ընթացքում գործընթացը սկսեցին 2 մշակաբույսով, հիմա արդեն ապահովագրում են 11-ը։ Փորձնական ծրագրի տարիների արդյունքի վերլուծությունից հետո չի բացառվում, որ գյուղացու ծախսի փոխհատուցման մեխանիզմից անցում կատարվի բերքի ապահովագրությանը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Այժմ Գյումրի, որտեղ կկառուցվի նոր ու ժամանակակից բնակելի թաղամաս, 2 բազմաբնակարան շենք և 50 տեղանոց մանկապարտեզ, շինարարությունն արդեն մեկնարկել է, սա հնարավոր է դարձել Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։
Գյումրու Մուշ թաղամասի կենտրոնում բավականու որոշմամբ շուրջ 60 հեկտար տարածք է հատկացվել Հայաստան համահայկական հիմնադրամին՝ Մեր Գյումրի բնակարանաշինական ծրագիր իրականացնելու համար։ Ծրագիրը մեկնարկել է առաջին երկու բազմաբնակարան շենքի եւ կից մանկապարտեզի շենքի շինարարությամբ։ Ծրագիրը ունի նորի շարունակություն, դա դերևս առաջին երկու շենքերն են, որ կառուցվում են։ Շենքերը արդեն աշխատանքները սկսված են, հիմա հողային աշխատանքներն են սկսվել, արդեն հիմնային աշխատանքները սկսված են, կառուցումը մեծ թափով ընթանում է և նախատեսվում է մի տարի ու կեսվա ընթացքում ավարտել շենքը։ Այս բնակարանաշինությունը հնարավոր է դարձել իրագործել Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից 2019 թվականին Լոս Անջելեսում իրականացված դրամահավաքի ժամանակ հայ համայնքի հանգանակությունների շնորհիվ։ Շինարարությունը պետք է մեկնարկեր անցած տարի սեպտեմբերին, բայց պատերազմը ժամկետները խախտեց։ 4 հարկանի բազմաբնակարան շենքերը սնուցվելու են արևային էներգիայով, տանիքներին արևային վահանակներ կտեղադրվեն։ Հիմնադրամին մտահոգել է նաև տարածքի բնակիչների զբաղվածության հարցը։ Ձեռնահարկերում արհեստանոցներ կհիմնեն, որ բնակիչները հնարավորություն ունենան մասնագիտություն ձեռք բերել, ապագա բնակիչներին հիմնադրամն է ընտրելու։ Թե ինչ ապարիչներով, որտեղ այնտեղ կա նաև արդադրական տարածքներ, որոնք նրանք նախատեսում են տրամադրել այն շահառուներին, որոնք ունեն որոշակի արհեստային հնդություններ, կարող են տեղում ստանալ մասարդային հարկում կամ այլ տարածքներում իրենց համար աշխատատեղեր և տեղում աշխատել։ Քաղաքապետարանում լավատես են, կարծում են ծրագիրը նաև շարունակություն կունենա։ Գյումրիում դեռ հարյուրներով են հաշվում անօթևանության կարգավիճակ ունեցող ընտանիքները, տնազուրկ քաղաքացիների թիվն ավելի մեծ է։ Գիտեմ, որ տնակները դեռևս շատ են, մոտ 2700 տնակ, որ պետք է հրացնենք, այդ աշխատանքներն են կատարում։ Ուրիշ տեղերից են եկել, այստեղ տոնիկում են տեղավորվել կամ տուն են ստացել, վաճառել են, նորից եկել են իրենց տնակում, նորից վերաբնակվել են, դրանք ավելի շատ են։ Արդա ընկերության հետ սոցիալական բնակարանաշինությունը ևս կարող է շարունակվել։ Գյումրու քաղաքապետարան և ընկերության համաֆինանսավորման արդեն մի քանի տասնյակ ընտանիք բնակարանամուտ տոնել է։ Քրիստինա Մկրճյան, Մարտին Գևորքյան, Լուրեր։ Արցախյան պատերազմի մասնակիցների համար ծրագրավորման անվճար դասընթացների աշխարհագրությունն ընդլայնվում է։ Արդեն այս պահանջված մասնագիտության նրբությունները յուրացնելու հնարավորություն կա նաև Տավուշում։ Սա նաև լավագույնների համար կարող է դառնալ բարձր վարձատրվող աշխատանք գտնելու տրամպլին։ Մեկնարկեց Տավուշի մարզում Արցախյան պատերազմի ստուժածների սոցիալական պայմանների բարելավում կարողությունների զարգացման միջոցով ծրագիրը։ Մոտ 100 շահառուները նոյեմբերյանի Բերդի և Իջևանի տարածքից են։ Մասնակիցներ, որոնց մեծ մասը կամ զոհվածի ընտանիքի անդամներ են, կամ հաշմանդամություն ձեռք բերած նախկին կամ առկա զինվորականներ, ովքեր ցանկություն ունեն և հնարավորություն ունեն ձեռք բերելու ծրագրավորողի մասնագիտություն և պատրաստակամ են այդ մասնագիտությամբ հետագայում աշխատել։ Համայնքային զարգացման կենտրոն տարածաշրջանային համագործակցություն հասարակական կազմակերպության նախաձեռնությունը իսկույն գտավ իր գործընկերներին և աջակիցներին։ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն, Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամ, ՀՈՎ, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն։ Մենք ամեն ինչով պատրաստ ենք աջակցենք, որտեղ ինքներս ունենք մեր կրթական ծրագիրը, որը շրջանակներում նույնպես պատերազմի մասնակիցները հատուկ թիրախային խումբ են և իրենց համար ամբողջությամբ անվճար է լինելու այդ ծրագիրը։ Շահառուները կստանան ծրագրավորման, ֆինանսական կառավարման գիտելիքներ, հմտություններ, նաև հոգեբանական աջակցություն։ 8-ամսյա տևողությամբ անվճար դասընթացները կվարեն Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի ծրագրավորման ոլորտի լավագույն մասնագետները, նաև մասնակիցներին կնայեն հեռանկարային գործատուի աչքերով։ Նրանց խոսքով սա ինքներս մեզ օգնելու ծրագիր է։ Մենք իրենց փոխանցելու ենք տեխնոլոգիական ոլորտի մրցունակ գիտելիքներ, որի արդյունքում ընկերությունները կարող են դիտարկել վերջիններից որպես հեռանկարային աշխատակիցներ։ Ժամկետային զինծառայող Այգեձորցի Էդիկը պատերազմում վիրավորվել է, բուժվել և հիմա ծրագրի մասնակցում է մի գործ ձեռնարկելու ակնկալիքով։ Հնարավորություն կտա հետագայում գյուղում աշխատելու նոր մասնագիտություններ, բիզնեսներ ձեռք բերելու համար։ Քարվաճարի Խարխափուտ գյուղից Մեղվաբույծ Արմանը այժմ Գետահովիտ գյուղ է տեղափոխվել, ծրագիրը նոր կյանք սկսելու փորձ է համարում։ Նոր մասնագիտության հնարավորություն են ձեռվել, հիմա կարողանանք գլուխ հանել։ Դասընթացները լավ արդյունքով ավարտողներին սպասում են նվեր համակարգիչներ։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։
Միջազգային անդրադարձ Գերմանիայի կանցլերը խոստովանել է, թե ինչով է զբաղվելու պաշտոնը թողնելուց հետո։ Շոտլանդիայի խորհրդարանական ընտրություններում ըստ կանխատեսումների հաղթելու շանսեր ունեն անկախականները եւ Իսրայելում ներքաղաքական ճգնաժամ է։ Նեթանյահուն չի կարողացել ձևավորել կոալիցիոն կառավարություն։ Օրվա ամենաուշագրավ միջազգային իրադարձությունները տեսաշարով։ Ադրբեջանցի երիտասարդ քաղաքտիվիստ Բայրամ Մամեդովին մահացած են գտել Ստամբուլում, նրա մարմինը հայտնաբերել են ծովում։ Ոստիկանությունը մահվան մի քանի տարբերակի դիտարկում։ Բայրամ Մամեդովը հայտնի էր դարձել 2016 թվականի մայիսի 9-ին, երբ մեկ այլ ակտիվիստի հետ քաղաքական կարգախոսներ էր գրել Հեյդար Ալիևի հուշարձանի վրա։ Մի քանի օր անց նրանց ձերբակալել և թմրավաճառության մեղադրանքով 10 տարվա ազատազրկման էին դատապարտել։ 2015 թվականի մարտին նրանց ներում էր շնորվել։ Երկու շաբաթ անց Մամեդովը ոստիկանությանը չի ենթարկվելու մեղադրանքով կրկին ձերբակալվել էր և 30 օրյա վարչական կալանքի դատապարտվել։ 5-7-ի Շոտլանդիայում անցկացվելու են խորհրդարանական ընտրություններ եւ ըստ հարցումների անկախության կողմնակիցները մեծամասնություն կկազմեն խորհրդարանում, ինչը հնարավորություն կտա նոր հանրակ վեպահանջել Մեծ Բրիտանիայից անջատվելու վերաբերյալ, ինչին Լոնդոնը համաձայն չէ։ Եթե Միացյալ Թագավորության վարչապետ Բորիս Ջոնսոնը մոտ ժամանակները համաձայնություն չտա, շոտլանդացիները նախատեսել են օրենք ընդունել հանրակրի մասին, անհրաժեշտության դեպքում իրենց իրավունքը պաշտպանել նաեւ դատարանում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը նախատեսել է մինչև հուլիսի 4-ը ԱՄՆ անկախության օրը երկրի պատվաստված քաղաքացիների թիվը հասցնել 160 միլիոնի։ Այսօրվա դրության Միացյալ Նահանգների բնակության 56%-ից ավելին ստացել է պատվաստանյութի առաջին դեղաչափը։ Գրեթե 105 միլիոն մարդ ամբողջովին պատվաստվել է։ Ըստ պաշտոնական տվյալի, ԱՄՆ-ում համաճարակի սկզբից ի վեր կորոնավիրուսից մահացել է ավելի քան 577 000 մարդ։ Վարակակիրների թիվը 32 միլիոնից ավելի է։ 28-օրյա ժամկետում Իսրայելի վարչապետ Նեթանյահուն այդպես էլ չհաջողվեց ձևավորել կոալիցիոն կառավարություն։ Ստեղծված վիճակից դուրս գալու մի քանի տարբերակ կա։ Նախագահը կարող է Նեթանյահուին ևս 14 օր ժամանակ տալ կամ 28 օր մեկ այլ քաղաքական գործչի կոալիցիա ձևավորելու համար։ Եթե բոլոր բանակցություններն արդյունք չտան, Իսրայելին 2 տարվա ընթացքում սպասվում է 5-րդ ընտրությունը։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը խոստովանել է, որ պաշտոնակությունից հետո որոշել է մի քիչ քնել, լինել բնության գրկում, հետո միայն մտածել ապագա ծրագրերի մասին։ Ես անհամբեր սպասում եմ դրան, բայց առայժմ հաճույքով կատարում եմ իմ գործը, ասել է Մերկելը։ 2005 թվականից նա զբաղեցնում է Գերմանիայի կանցլերի պաշտոնը և արդեն հայտարարել է, որ ներկայիս պաշտոնավարման ժամկետը վերջինն է։ Սեպտեմբերին Գերմանիայում տեղի կունենան խորհրդարանական ընտրություններ, արդյունքում կձևավորվի նոր կառավարություն նոր կանցլերով։ Մարիամ Քյուտարյան, Լուրեր։ Եվ դարձյալ մեր երողությունների մասին, հյուսիս հարավի բետոնն է ճանապարհին արտաշատի ուղությամբ աղմուկի գոտի հայտնվել, ովքեր չգիտեն, այսպես են կոչվում այն հատվածները, որոնք արհեստականորեն խոչընդոտում են ավտոմեքենաների արագընթացքը բարձր ձայն արձակելով։ Ճանապարհային այս կարգավորումը նորույթ Հայաստանում եւ կիրառվում է վտանգավոր հատվածներում, ինչպիսին այս մեկն է։ Միայն այս տարի այստեղ 8 ավտովթար է գրանցվել։ Ինչո՞ւ արագած։ Ձենքով, պիստոլետով, ինչ-որ։ Ինչու են գրագել։ Չգիտեմ, իրանց հաճույքի համար երևի։ Ատրճանակով մաղած ցուցանակը հյուսիս հարավ Մայրուղու Արտաշատին մոտեցող հատվածում է։ Որոշ վարորդների հավանաբար դուր չի եկել վտանգավոր շրջադարձից առաջ թույլատրելի արագությունը 100-ից 80-ի իջեցնող նշանը, բացատրում է ճանապարհային դեպարտամենտի անվտանգության ինժեները։ Ձգտում են ավելի շատ արագություն զարգացնել, 110 եւ ավելի։ Քանի որ արջևում շրջադարձ է, դրա համար մենք աստիճանաբար 80 100-ից 80 եւ 80-ից 60 կիլոմետր ժամ արագություն ենք սահմանապակվել եւ որոշակի հատվածով, ինչեւ շրջադարձը ավարտվի։ Երթևեկության նոր նշաններն այստեղ ճանապարհի երկու կողմում են թեպետ 20 օր առաջ են տեղադրվել, տարածքով անցնող վարորդները պարզվեց չեն նկատել։ Այս հատվածում ինչ արագություն հնարավոր բացել։ 100։ 100։ Սովորաբար 100-ի նշանը պլյուս 109 է, ստացվում է։ Արդեն 60 ա դրված սահմանափակում։ Անցակ չեք տեսել։ Չէ, որտեղ դրված։ Տուգանող արագաչափ լիներ, բոլորը տեղը անմիջապես անգիր կանեին, նկատում են ճանապարհային ոստիկանները։ Սահմանափակումն առանց տուգանքի շատերն արհամարում են, միջև իրենք կամ մտերիմները չեն վթարվում։ Բետոնե ճանապարհի այս հատվածում ամենաշատ պատահարներն են լինում։ Անցած տարվա տվյալներով տեղ են ունեցել ՋԿՊ-ներստեղ 32 հատ, որից 26-ը հիմնականում եղել են նյութական վթարներով։ 6 մարմնական դեպք ենք ունեցել այս տարվա ընթացքում, նույնպես Երամսյակում ունեցել ենք արդեն 8 նյութական վթարներ։ Ինչն է մեքենաները ջարդու խորթանող ոչ կտրուկ այս ոլորանի գաղտնիքը, հայտնի է։ Բետոնը հենց թրջվում է, սահելու ռիսկի առաջ գալիս։ Տեղումների հետևանքով ջրագոյացման շերտը ձևավորվում է հատվածում, վիրաժի պատճառով ջուրը հավաքվում է ձախ անկյունում երթևեկելի մասի, երբ որ մեքենաները արագ ընթաց գալիս են, նրանց ոնց որ անվադողերը եւ
մակերևույթը, ճանապարհի շփման եզրերը արդեն սահում են ջրի գոյացման հետևանքով, ոնց որ այդ անիվները կտրվում են ճանապարհի երթևեկելի մասից, այդից պատճառով կառավարելությունը կորցնում է։ Վերջին վթարի հետքերը դեռ վերացված չեն, ասվատի ժամանակ այդպես չէր, հիշեցնում է հարևանությամբ կովերին արածեցնող նախրապանը։ Երկաթը չկա, երկաթը չկա։ Շատ են լինում հավատարմները։ Ինչի պատճառով։ Ինչ, մի հատ անձրև եկա, վթարը կա։ Այն, որ նախորդ օրվա անձրևից մինչև մեր նկարահանման պահը վթար չէր արձանագրվել, ճանապարհային դեպարտամենտից վերագրում են վտանգավոր այս հատվածում կիրառած նորույթին այսպես կոչված աղմուկի գոտում։ Այն բետոնին կպցրած արհեստական խոչընդոտ է, որն ուժեղ ձայն է հանում, երբ մեքենան բարձր արագությամբ անցնում է դրա վրայով։ Վարորդին սթափեցնող աղմուկ նավտոյի ներսում այսպես է հնչում։ Հերվից տեսանելի դարձնելու նպատակով աղմուկի գոտին առաջիկայում կներկեն դեղին կարմիր, ինչպես գծագրում է, օրերը տաքանան թերմոպլաստիկատի մի քանի շերտ էլ կավելացնեն։ 4-4 երկու տեղով գծածը նախատեսումա եւս 8-ը երկու տեղով գծենք, մինչեւ այս վտանգավոր շրջադարձը։ Ձեր կյանքի համար է աղմուկն էլ արագությունն էլ, մի անտեսեք, վարորդներին հորդորում են ճանապարհային դեպարտամենտից։ Վտանգավոր շրջադարձից հետո բետոնե մայրուղին շարունակվում է ժամում 100 կիլոմետր թույլատրելի ընթացքով։ Հերմինե Բաղդասարյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։ Եվս մեկ անդրադարձ, Վրուբելի գլուխգործոցներից մեկը՝ Դևը եւ հրեշտակը Թամարայի հոգու հետ կտավը կցուցադրվի ռուսական հեղինակավոր Տրետյակովյան պատկերասրահում։ Նկարի դրաման հիշում է 25 տարի առաջ դրա անհետացման առեղծված այդպես էլ չբացահայտվեց։ Ավելի քան 2 տասնամյակ պահանջվեց, որպեսզի այն հայտնաբերվի եւ վերադարձվի Հայաստան։ Բավականին ժամանակ էլ պահանջվեց, որ վնասված գլուխգործոցը մասնիկ առ մասնիկ վարպետների ձեռքով վերականգնվի։ 130-ամյա այս գլուխգործոցն առաջիկայում կսկսի իր ճամփորդությունը դեպի մոսկովյան ամենահայտնի թանգարաններից մեկը՝ Տրետյակովյան պատկերասրահ։ Դևը եւ հրեշտակը Թամարայի հոգու հետ ստեղծագործությունն ի թիվս այլ հռչակավոր գործերի կցուցադրվի Միխայել Վրուբելի օբելյանական ցուցահանդեսում։ Սակայն մինչև այդ այն ենթարկվել է փորձաքննության, որոշվել է նկարի ապահովագրական արժեքը, որը չի հրապարակվում։ Հրապարակման ենթակա չէ թանգարանային առարկայի արժեքը, բայց արժեքը իրոք բարձրանում է։ Գրեթե 100 դար ռուսական արվեստի Երևանյան թանգարանի ամենաարժեքավոր ցուցանմուշներից մեկը աղմկահարույց պատմության կիզակետում է։ Գլխավոր ֆոնդապահ Վերա Գալչուրինան, որ թանգարանում աշխատում է առաջին իսկ օրից, այսօր վապես հիշում է, թե ինչպես 25 տարի առաջ նկարն անհետացավ առեղծվածային պայմաններում։ Մեզ ահազանգեցին, որ թանգարանի ապակին կոտրված է։ Այդպես, երբ որ եկանք, նայեցինք շատ մանրամասն ամբողջը զննեցինք եւ ավաղ գտանք, որ մի աշխատանքը ցավոք տեղում չի։ 22 տարի շարունակ միջազգային հետախուզումից հետո այն հայտնաբերեցին եւ Երևան վերադարձրեցին ռուսական հատուկ ծառայությունները։ Վրուբելի գլուխգործոցը գրեթե ոչնչացվել ու վերածնվել է։ Այն ձեռքից ձեռք էր անցել, խիստ վնասվել եւ տևական վերականգնումից հետո միայն վերադարձվել թանգարանին։ Ստացել է շատ, այսպես, մտածված բուժում, եթե կարելի այդպես ասել, անցել է փայլուն ձեռքերի միջով, իհարկե կարելի ասել վիրահատական, ուրեմն պրոցեսները բավականին երկար են տևել, ինքը մոտավորապես 7-ից 8 ամիս անցել է այդ վերականգնման ուրեմն փուլերը։ Ռուսական սիմվոլիզմի յուրահատուկ նմուշներից այս գործը ստեղծվել է Լերմոնտովի մահվան 50-ամյակի առիթով Դևը պոեմի նկարազարդման նպատակով։ Վրուբելի 36 գծանկարից 11-ը նվիրված էր Դևին, այդ թվում նաև առևանգված նկարը։ Այս տարի Երևանյան թանգարանի բացառիկ ցուցանմուշը, որպես արվեստի գործի վերականգնման փայլուն օրինակ, կմասնակցի նաև ռուսական մեկ այլ խոշոր ցուցահանդեսի։ Տրետյակովյան պատկերասրահ կազմակերպելու է լավագույն վերականգնված աշխատանքների ցուցահանդես, դա լինելու է մայիս ամսին, և մեծ հավանականությամբ նկարը այդ ցուցահանդեսին ևս կընդգրկվի։ Մեծ ճամփորդությունից հետո նկարը կվերադառնա տուն։ Առևանգման խորհրդավոր պատմությունից հետո արվել է ամենը, որ մեծ արժեք ստեղծագործությունն անկորուստ և ապահով հասնի Երևան։ Հայտնի նկարչի Դեմոնիանայի եզակի նմուշով շարունակելով գերել մարդկանց սրտերը։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Այսքան իմ մեկնաբանությամբ Լուրերին առաջին ալիքի եթերում կհաջորդի Պետրոս Ղազարյանի հարցազրույցը ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ։ Բաց չթողնեք հարցազրույցը, առջևում նաև եղանակ է և սպորտ, լավ եղեք, անկախ Լուրերից, բարի գիշեր։